Ողջույն սիրելիներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի մասին ավետարանը այսպիսի բան է պատմում. «Եվ իջավ Գալիլեայի Կափառնայում քաղաքը ու շաբաթ օրերը ուսուցանում էր նրանց։ Նրա ուսուցման վրա զարմանում էին, որովհետև նրա խոսքը լի էր հեղինակությամբ։ Եվ ժողովարանում մի մարդ կար, որին բռնել էր մի պիղծ դևի չար ոգին, սա բարձր ձայնով աղաղակեց և ասաց. «Թող տուր մեզ, Հիսուս Նազովրեցի, ինչ ես ուզում մեզնից, մեզ կորստյան մատնելու եկար, գիտենք, թե ով ես, Աստծու սուրբն ես դու»։ Հիսուս սաստեց նրան և ասաց. «Պապանձվիր և դուրս ելիր դրանից»։ Դևը մեջտեղում գետին զարկեց նրան և դուրս ելավ նրանից ու որևէ վնաս չտվեց նրան։ Եվ բոլորին զարմանք պատեց, իրար հետ խոսում էին ու ասում. «Ի՞նչ խոսք է այս, որ իշխանությամբ և զորությամբ սաստում է պիղծ ոգիներին և դրանք դուրս են գալիս»։ Եվ նրա հռչակը տարածվում էր գավառի շրջակայքի բոլոր տեղերում։ Աստվածաշնչի առաջին նախադասությունը սա է. «Ի սկզբանե Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը»։ Հետո մենք կարդում ենք, որ Աստված ասաց. «Թող լինի լույս» և եղավ լույս։ Ապա մնացած արարածներին Աստված խոսքով ստեղծեց։ Միայն մարդուն իր բարերար ձեռքով, արարչական ձեռքով, խնամքով արարեց։ Սակայն տեսնում ենք, որ Աստված խոսքով ստեղծեց ամեն ինչ, և նրա խոսքը արարչական զորություն ունի։ Այդ նույն Աստծո մասին է, որ Հովհաննես ավետարանի սկզբում գրված է. «Ի սկզբանե էր բանն, և բանն Աստծո մոտ էր, և Աստված էր բանն, և բանը մարմին եղավ և բնակվեց մեր մեջ, նրա փառքը տեսանք հորից միածնի փառքի պես։ Նրանով եղավ ամեն ինչ, և առանց նրա չեղավ ոչինչ, ինչ որ եղել է»։ Այսպես և տեսնում ենք, որ Տեր Հիսուս Քրիստոս, Աստծո միածին Որդին, նույն Աստվածն է, որ ի սկզբանե խոսքով արարեց երկինքն ու երկիրը։ Եվ հիմա կարդում ենք, որ պիղծ դևին սաստեց խոսքով և պիղծ դևը դուրս ելավ նրանից, որովհետև Տեր Հիսուս Քրիստոսի, Աստծո միածին Որդու խոսքը արարչական զորություն ունի։ Հրեաները զարմանում և ասում էին. «Ի՞նչ խոսք է այս, որ իշխանությամբ և զորությամբ սաստում է պիղծ ոգիներին և դրանք դուրս են գալիս»։ Ուրեմն տեսնում ենք, հարազատներ, այն ամենը, ինչ որ Աստծո խոսքն է, ինչ որ Աստվածաշնչում գրված է, մենք սրբորեն պիտի պահենք, ամենայն արիությամբ կատարենք, ինչու՞, որովհետև այն մեր Արարչի խոսքն է։ Հետո մենք կարդում ենք ավետարանի մեջ ևս մեկ հատված, որտեղ որ նկարագրվում է, թե ինչպես պիղծ դևերը նրան շողոքորթելով ասում էին, թե «Դու ես Աստծու Որդին», և նա սաստում էր և թույլ չէր տալիս նրանց խոսել, որովհետև գիտեին, թե նա Քրիստոսն է։ Տերը սաստելով նրանց սովորեցնում էր խոնարհություն, որովհետև իր խոնարհության համար մարդկանց առջև չէր հպարտանում, թե Քրիստոսն է։ Հովհաննես ավետարանում մենք կարդում ենք, որ Տեր Հիսուս Քրիստոս, երբ իր աշակերտների ոտքերը լվաց, ասաց. «Մի օրինակ տվեցի ձեզ, և ինչպես ես ձեզ արեցի, նույնն էլ դուք միմյանց արեք»։ Արդ մենք հավատալով մեր Արարիչ Աստծո միածին Որդուն և նրա խոսքը պահելով,
Ամենայն խոնարհությամբ սպասենք նրա երկրորդ գալստյան, որ երբ գա եւ հրամայի, ապա սիրով հետևենք նրան եւ մտնենք նրա արքայությունը։